Շնորհակալություն, հարգելի կառավարություն, ես էլ եմ խոսելու զինվորականների մասին։ Խոսելու եմ առաջնագծում իրենց առողջությունը քայքայած եւ թանկարժեք բուժման կուրս ընդունող նախկին զինվորականների մասին։ Ինչ է մտածում կառավարությունը, որպեսզի նրանց բուժման ծախսերը հենց կառավարությունը հոգա, որովհետեւ զինվորականներ կան, որ տարեկան 2 անգամ 750 հազարական դրամ արժողությամբ դեղորայք են ընդունում։ Սկզնական շրջանում իրեն գրավադրել են իրենց տունը, գույքը, հիմա արդեն հասել են նրան, որ անչափահաս իրենց երեխաների հացի հաշվին դեղորայք են գնում եւ բուժվում են։ Շնորհակալություն։ Արդյոք պատասխանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը, համեցեք պարոն Տոնոյան։ Շնորհակալություն Տիգին Գրիգորյան հարցի համար, բայց ավելի երևի թե ճիշտ կներ, եթե մենք ինչ-որ կոնկրետ դեպքերի վերաբերյալ խոսեինք, կոնկրետ անձանց վերաբերյալ, որովհետև այսօր տվյալ զինծառայող, նախկին զինծառայողների համար օրենսդրությամբ եւ կառավարության որոշումներով բուժումը անվճար է։ Կոնկրետ ինչ դեպքերի համար է դա, ես խնդրեի ուղղակի մեզ տեղեկացնել, մենք ստուգենք, որովհետև ում որ դուք նկարագրում եք, իր բուժումը անվճար է։ Խնդրեմ։ Արձագանք։ Շնորհակալ եմ, խոսքը դեղորայքի մասին է, շատ թանկ, 750 000 դրամ դեղորայքի, եւ կոնկրետ դեպքով իրենք ինձ նամակ են ուղարկել, ես էլ ձեզ եմ ուղարկել, այս տարի 100 000 պաշտպանության նախարարությունը տվել է այդ ընտանիքին։ Մարզպետարանը առաջարկել է եւս 50 000 դրամ, դա կազմեց 150 000 դրամ, բայց զինվորականը տարեկան 2 անգամ 750 000 դրամ արժողությամբ դեղորայք է գնում։ Դա թիրը։ Եվ ես ամեն օր նաև Սիսիան գնալուց տեսնում եմ այդ մորը, արցունքները աչքերին, թղթերը ձեռքին, քաղաքապետարանից վազում է փոստ, որ մարզպետարան ուղարկի, մարզպետարանից վազում է, որ ձեզ ուղարկի, հետո գալիս է ազգային ժողովի պատգամավորի տուն, այսպիսի խնդիրներ են, որ մենք պիտի ուղարկի այնպես անենք, որ մեր զինվորականները արժանապատիվ կյանքով ապրեն, թեկուզ արդեն առողջությունը քայքայած վիճակով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն փոխհատուցման փոխհատուցման ձևերը եւ դեպքերը բավականին մեծ փոփոխության են ենթարկվել, աննախադեպ, այսինքն այս 2 տարվա մեջ հիմա աննախադեպ բառը ասում եմ, բայց իրականում առողջապահության նախարարությունը փոխհատուցվող զինծառայողների եւ զինծառայողներին հավասարեցված անձանց փոխհատուցումները ավելացրել է անգամներ եւ դեպքերն էլ ավելացրել անգամներ։ Միգուցե սա ինչ-որ չփոխհատուցվող դեղամիջոցի մասին է խոսքը, եթե հնարավորություն կա մեզ տրամադրել կոնկրետ դեպքը, ես առողջապահության նախարարության հետ կփորձենք լուծում տալ։ Սա ինչ-որ յուրահատուկ դեպքեր են։ Շնորհակալություն։